Demir yani hiç pese kontek hiç kaç kaldı tam dün çesarım. Burada şat ederken tarına kulak. Yes merdiven hiç şat ermiyim. Bu sen sirum bunu için nasıl çapadın siz kanaç kod. Makulot kanaç kod. Lakin sirum değil kanaç sirum. U İm mamayis հետ տեղ եմ գնացել։ Հիմա ու հետ են գալիս, ասեք նա։ Կարեմ, տեսեք ինչ ու տեղը։ Հիմա հետ են գնում։ Էն որ ասում եմ ճամփին կանենք մի տեղ, ծաղիկներ հավաքեմ, նկարվեմ, պարեմ, տրճկի տամ, չարություններ անեմ, չգիտեմ ինչ, վայելենք բնությունը։ Մամաս ասում է, չէ, ժամանակ չկա, քշի շուտ արա, ասենք տուն բան, տենց չէ։ Իսկ հիմա այստեղ արվի բերան, ցույց տամ, նայեք։ Ես արվի բերան աչքը ընկա որ ինչ որ բանջարներ են կծան բանջար եղի ինչ որ ճաշ են պատրաստում տենց աչքը ընկա որ տենց բաներ աճի հիմա շուտ արա կանգնի կանգնի բան ոչ մի դի չեր թողում կանգնի կանգնեմ ասում եմ եթանք շուտ անենք տեղ ասենք բայց հիմա նայեք իջելա ու ժամերով իր համար ասում եմ չէ հավաքենք ինչքան խոտ կես լասում եմ քաշը խոտեր հավաքող հələ սպասում նայեք խոտերը տեսելա ու իջելա Էլ բանջար կծան բանջար ինչ ասես հանք հանք էր էլի սուրտին հավաքում Հələ մի օբե էս ինչներ էս ինչ ու դնելու բանը զող շուշան զող տարբեր անուններ են ասում ինչ են ասում չի գիտեմ Հա բլդերղա Իսկ մի ծաղացրա էս եթե որտես կտնան թե ինձ եմ ծաղում կփախներ Ձերս կծեմ գլուխը էս հանդուր դաշտ Վերջը չափին հենց բացի ծակելու Ահա բլդերղա Վերջը ինչ որ աճի Ստեղ կանաչ բանջար կծան։ Ինչ ասես կա։ Լիքը խոտաբույսեր էլ կա բուրիջ։ Էս կրոթուկ կրոթուկ են ասում, բայց ուրիշ ձևել են ասում գրական։ Ես կրոթուկ գիտեմ։ Շատ բուրիջ, ստեղ հատկությունն է, դե հետո կասեմ ինչա։ Ժողովուրդ է։ Նայեք կանեփը, կանեփը լաճ է, հենա կանեփ։ Գազարանուկներ։ Իսկ գազարանուկներ են, այսինքն մեջ էլ գազարանուկներ են։ Հենա փոքր ծորից սերը։ Այո, ես որից որ փոքել եմ, նայեմ ասում։ Շու գազարանուկ կա, ես նարկերա։ Չգիտեմ։ Հա։ Ենա այն կողմներ կա։ Կծան բանջար, այս դուրդելերու չի գիտեմ ինչ։ Ու դեր մայրիկը, քանի որ ինձ ասում է, հավես չկա շուտ արա հասնենք տուն, հիմա էլ ասում է, հավաքենք։ Ավելուկները ամենակարևոր, նայեք։ Հլստեղ էլ կա։ Իմիջալոց շատ լավ։ Մի քիչ ծակծկվելա, երևի։ Ու Լեք դաշտերը։ Այդքան իմ հայաթը բնություն, հանգիստեղ, բայց էլի չեմ ստրվում։ Չէ ուշքի միտքս։ Բնությունը։ Կարտոշկա, այդ են կարտոշկայի բաժան ենք, հենա լիք կարտոշկա կան դա։ Ո՞նց է չի կարի, ես ժարդ եմ ուզում ուտեմ, կարտոշկի կիլոն 500 դրամ է, հլը մի ոպե, բայ։ Հա։ Ժողովուրդ։ Հանը մետ պարի, պարի կլիպ հանենք, ստեղ նոր գնանք, սենց տրճիկ տամ միատ, լավ։ Ընդեղ, կարտոշկա կա, կարտոշկա կիլոն 500 դրամ է, հիմա որ հետամ հավաքեմ, ձետում հավաքեմ, նայք, ոսկու հանք ենք կտել։ Պաստորեն համել ընկերներ ջան, կարտոշկին տեսան, կանանչ եղենը տեսան, կենա մամաս դե կանանչ է հավաքում, ու ստացում աստեղ մենակ էդ չէ, ինչ ասես կա, դե հիմա նայք, ինչ եմ գտել, դե հնգետին կցած, եսա ծույս տամ։ Նայում ենք ես թեր, տղամարդու թապթազը ակնոցն էր, ոչ կոտրած, ոչ մի բան, չգիտեմ ում ակնոցներ նա ում են բերել ստեղ քաշտվել, քաշքշել, ծեփել պատերին, ակնոցներ դնգելա գետին, նայեք, տղամարդն ու ակնոցները գտանք, էլ ինչա պետք մեզ ես կյանքում երջանիկ ապրելու համար, ստեղ էլ սա խարույկ եմ վառել, հաստատ ստեղ մեկի արծրել ու ծրեն ուրեմ ասում, քանի որ ջրի կացել եմ, ավելի լավա դուրս գամ, որ ջրիկությունը սասնի, թե չէ հիմա այս հանդու դաշտ իմ ձենը կբռնի։ Այստեղ անքի ինչ ակոչ, չգիտեմ էլ ինչ ակոչ։ Այն մարդիկ ընդ ավտո է, ավտոներով կամրած ենք, ասենց նրանք եկել են ինչ են ուզում էր բաղջեքից։ Հա, ատենց, էլ ինչ կաստեղ արենք, ինչ հրաշք ծուշտան։ Սիրուն ծաղիքներ, հա, այայնդեղ, գիտեք ինչ տես, հատուտիկի, հատուկ սորտ, Ձեր կլին բոտասներս։ Ոշո մգերներ ջան, խոտ եք հավաքում հələ, որ։
Առայժմ էլի ինչ որ հետաքրքիր բաներ տենանք, չարություն անել ունեմ, կնկարեմ։ Գցեմ կտեսնեք։ Իշնեմ այդ ծաղիկների մեջ նկարվել, գցեմ դուք կտեսնեք։ Մազերս ուղեմ։ Ձեզ առայժմ, հեսա հանդիպենք հաջորդ վլոգին, երկու զբաղված եմ եղել, հաջորդը պարտադիր, ես ձեզ ներկայացնում եմ մեր պատրաստող սկրաբը ցելյուլիտի համար, ոնց որ սկսեմ։ Առայժմ, միջև հաջորդ վլոգ։